Պատերազմի ժամանակ իսկապես ցույց տրվեց, որ բուն ժողովուրդը ինքը շատ միասնական է։ Այն պատրաստակամությունը օգնելու, աջակցելու, գնալու։ Աջակցությունը հսկայական է եղել անհատների կողմից, և սրտով, և մտքով, և գործնեությամբ, և այսօր շարունակվում։ Եվ օգնում են մեր հայրենակիցներին Արցախից մարդիկ, որոնց ոչ աշխատանքի նկարագրության մեջ ագրված, դա պետք է անեն, ոչ էլ պաշտոնեն իրենց պարտականությունը, այլ ուղղակի իրենց սրտի խոսքն է։ Կարծում եմ, սա առաջի քայլը պետք է լինի պետության անունից ձեզ բոլորին շնորհակալություն ասելու։ Շնորհակալ եմ, շատ բարձր եմ գնահատում ձեր արածը, ձեզնից յուրաքանչյուրի, մի բան գիտեմ, որ բոլորդ հստակ մի նպատակի համար եք արել, դա հայրենասիրությունը։ Ընդունեք իմ կողմից իմ խորին հարգանքը, ջերմ շնորհակալությունը ձեզնից յուրաքանչյուրին։ Մեր հայրենակիցների, արցախցիների դժվարությունը չեն վերջանալու 5 տարվա հետ, եթե լուրջ լինենք, նայենք, թե ինչ է կատարվում մեր երկրում։ Եվ տնտեսության հետ, և ընդհանրապես տնտեսության զարգացման տարբեր ոլորտների, և առողջապահության ոլորտում, և նաև բարոյա հոգեբանական ոլորտում, այսինքն մարդկանց հսկայական զանգված կա, որոնք շատ դժվար ու ծանր են տանում այս բոլորը։ Իմ կյանքի փորձառության մեջ լավագույն ձևը հաղթարելու, կարծում եմ, վազելն է։ Վազել ասածս, որ աշխատես։ Դուք վազում էիք այս օրերին, բայց ամեն մարդ չի կարողանում վազել, գուցե դուք հենց այդ առաջնորդ տերն եք, որ կարողանաք օգնել մյուսներին էլ վազեն։ Արել եք ինչ-որ արել եք, և հետևաբար ձեզ ինչ-որ բարոյական դասեր տալու բացարձակապես կարիք չկա, ընդհակառակը ձեզնից շատերը կարող են սովորել։ Մենք ընդհանրապես սկզբունքորեն մեր մոտեցումը պետությանը, պետականությանը պետք է փոխենք, և մեր ազգային արժեքները և պետականությունը պետք է ամեն օր կարողանանք պաշտպանել, որպեսզի կարողանանք ցույց տանք, որ մենք ուժեղ ժողովուրդ ենք, որ մենք արժանի ենք մեր նախնիներին, որովհետև եթե ձեզ թվում է մեր նախնիների կյանքը ավելի հեշտ է եղել, սխալվում եք։ Թվեց երկիրը 46 թվականից հետո, երբ պատերազմը ավարտվեց, 300,000 զոհ էր տվել։ Չեմ խոսում եղեռնի ժամանակ, մեծ մայրը կենդանի էր, պատմում էր եղեռնը և գաղթը ինչ նշանակ։ Երբեք էլ հեշտ չի եղել, բայց եթե դու ուժեղ ես կազմակերպված ես, միշտ կհաղթես։ Իրականում նաև պետք է ճիշտ ձևավորես քո զարգացման մոդելը։ Մենք 30 տարի ապրել ենք փակ մոդելում։ Ամեն ինչով։ Մեր մշակույթի ոլորտում, կրթության ոլորտում։ Ես միշտ հավատացել եմ լրիվ հակառակին, բաց մոդելին, երբ որ 96-ին վարչապետ էի, և այն ժամանակ ուրիշ աշխարհ էր, այդ աշխարհը շատ նյութական աշխարհ էր, բնական ռեսուրսների աշխարհ էր, իսկ ընդամենը 30 տարում աշխարհը դարավ լրիվ ուրիշ վիրտուալ աշխարհ։ Այս երկիրը պետք է բացմ, որ մեր ամենամեծ առավելությունը մենք ենք, հայերը։ Ամեն ինչ անում ենք, որ հանգած Սփյուռքից մարդիկ չգան ստեղ։ Աշխարհի հնարավոր բարիերները սարքել ենք, Բեռլինի պատերը ենք սարքել, որ չգան, դուք փողովարկեք, մենք ծախսենք։ Պատճառները շատ պարզ են։ Մենք խնդիր ունենք ռադիկալ փոխելու Հայաստան-Սփյուռք հարաբերությունը։ Պետք է Հայաստանի նախագահը լինի բոլոր հայերի նախագահը, Հայաստանի կառավարությունը լինի նաև բոլոր հայերի կառավարությունը, և լսի իրանց և ներգրավի։ Այսօր եկել ապա և շատ ռադիկալ պա, պետք է փոխել մեր մոտեցումները այստեղ, և այդտեղ ես էլի պատրաստ եմ ձեզ հետ աշխատել, և ձեզ հետ, և Սփյուռքի բոլոր կառույցների ամենակարևոր բաներից մեկը կրթություն, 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 կրթություն։ Մանավանդ այս նոր մոդելով և 21-րդ դարում աուդիտ անենք Հայաստանը, բոլոր ոլորտները, ժողովրդավարությունից սկսած, ազատություններից սկսած։ Մենք ունենք պետություն, որտեղ ամեն ինչ անձնավորված է, բոլորը փրկի չեն փնտրում։ Եվ դու անձնավորում ես ինստիտուտը մարդու հետ, դա կատաստրոֆա է։ Ես համաձայն եմ, առաջնորդներ պետք են, բայց ոչ թե փրկի, երկու տարբեր բաներ են դրանք։ Ձեզնից յուրաքանչյուր առաջնորդ է, և այս երկրի բախտը ձեր ձեռքերում է լինում։ Ես այն մարդկանցից չեմ, որ կարծում եմ, որ դզել փչելով կարողանալու ես պետություն սարքել։ Դուք ստեղծել եք համակարգ, որը եթե ոչինչ չլինի, հալվելու է կամաց-կամաց գնակորին։ Եկեք համակարգային մոտեցում ունենանք։ Ես առաջարկում եմ նախագահական ինստիտուտը լինի այն պլատֆորմը, որտեղ հավաքվենք և տեսնենք, թե ձեզնից ինչպես կարելի է մի հատ համակարգ սարքել։ Ինձ համար ափսոս է լինելու ձեր բոլորի
աշխատանք, որ know-how-ն ինչ-որ ձևով կորի։ Եվ ուզում եմ, որ դուք պահպանվեք։ Հույս ունեմ, որ այս դժվարությունը մեզ ստիպելու է, որ այս պետությունը նորից կառուցենք, որովհետև շատ բան չկա ուղղակի։ Ուրեմն շատ ոլորտներում մենք կարող ենք զրոյից սկսենք եւ ճիշտ կառուցենք այս անգամ, սկսելով նրանից, որ սուտ չխոսենք։ Եթե մենք ֆունդամենտալ չփոխենք, փորձենք կարկատաններ անել, նորից նույն ջարդած տաշտակի առաջ ենք նստելու։ Ես առաջարկում եմ համագործակցենք, եւ սա քաղաքական համագործակցության չի։ Ես պարզ ասել եմ, չեմ պատրաստվում վարչապետ լինեմ, մեկ։ Չեմ պատրաստվում կուսակցություն ստեղծեմ, երկու։ Բավարարական։ Երրորդը, ես գիտեմ, ունեմ պարտականություններ այս շենքում նստած, մանավանդ հիմա, երբ որ քրիտիկական է, այս հիմնակը դառնում է կարևոր։ Եվ ես պատրաստ եմ ձեզ բոլորի հետ աշխատել, որպեսզի ստեղծենք այդ պլատֆորմը։ Ես էլ ինչ որ հնարավոր է այս մի քանի տարին, որ նախագահ եմ, պետք է անեմ, որ այս երկիրը կայուն լինի։ Եվ այս process-ների մեջ առանց մեծ կորուստների գնա։ Շնորհակալ եմ ձեզնից յուրաքանչյուրին ձեր արած գործի համար, բոլորիդ։